Բարև բոլորին եւ բարի գալուց Dishonored խաղահանցում շարունակում ենք այս խաղահանցումը նախորդ հատվածում եթե հիշում եք սպանեցինք պահագազորից ինչ որ գլխավոր կիսվեցած ու փորձենք մի հասկանանք խաղը մեզ ինչ առաջադրանք է տալու I knew you were our man, Campbell With Campbell gone, we've hurt the Lord Regent immeasurably. And with Martin Campbell-ին սպանելուց հետո համոզվել ենք որ մենք իրանց մարդն ենք էլի must be shitting himself in Dunwall Tower. Yes, and Campbell's journal, let's not forget. Our hope is that in these encoded pages, the location and condition of Emily Campbell-ի օրագրի մեջ ինչ որ տեղեկություններ կար են կայսր ու աղջկա հետ կապված մենք պետք է վերլուծեն որ հասկանան մոտավորապես Ուտեղ կգտնվի այդ աղջիկը։ Մեր գլխավոր առաջադրանքներից մեկը ինչ այլոց այդ աղջիկան ետ բերելն է։ If he doesn't bring the young lady forth soon, there will be infighting among the nobles as to who should succeed the empress. Եթե մենք ժամանակին չբերենք կայսրուին այդ աղջիկը էլի ում մանկան օրինական ժառանգորդն է թագիկս եթե մենք ժամանակին չբերենք թագի համար Карыв ксксви. Задание выполнено. Ադմիրալին բրիգադնինքա մեր սիրտը ուրա։ Այս սիրտը ցույց կուտա թե ռունաները ուտեղ կգտնվեն, սա կարևոր բաներ են, կարելի է իրանց հավաքել որ նոր ունակություններ ձեռք բերենք։ They stood in a circle around the candles and cut their hands to form their alliance. The blood hissed as it touched the flames. Синча переработанная ворвань. Размолвка в семействе Пендлтон. Кузина Анна, Морган и Кастис по-прежнему манкируют мной и не отвечают на мои письма. Прислуга говорит, что они уже несколько недель не появляются в особняке. Мои братья всегда были надменны и уверены в собственном превосходстве. Они пальцем не шевельнут без выгоды для себя. Однако размолвка по поводу предстоящего голосования в парламенте зашла слишком далеко. Пока что полномочия лорда-регента ограничены, по крайней мере, в том, что касается владения дворянства. Если же Морган и Кастис поддержат его, закон будет изменен. И тогда все мы, аристократы и простолюдины, окажемся в опасности. Умоляю, если знаете, где они, поговорите с ними. Лорд Тревор Пендлтон. Chapter 32. As yet I have said little of my brothers Morgan and Custis. Twins they are, 4 years senior to me. Morgan is the larger of the two brutes by a slight bit. From earliest memory they abused me in every way. I'm not the first to claim their elder siblings were cruel, but my suffering was unique, I promise you. At the tender age of 5 they tied me to the crib and set inside it a soil they had collected over several weeks. The conspirators have found a safe home here. They take great care that they are not followed. You're lucky I keep you on. Lucky? This place would fall apart in 10 minutes without me. Is that so? In any case, you can't dismiss me. I went through the books this morning and found 5 mistakes you've made. Very well. You're lucky I found them before the Admiral did. It is every citizen's duty to report treasonous speech and actions. The state depends on you. Ինչ-որ պատմալ մատվալային հարգեր է, հա։
Ինչ է վերջնան կդիք վերցնենք։ Լավ, գնացինք Ադմիրալի հետ խորատայինենք։ Աղեր I know the golden code. Ադմիրալը ստեղ է երևի թե։ I designed some specialized devices. Kept blueprints if anyone is curious. Don't. I brought you tea as a courtesy. Դու ուստա ես ուր ես դու։ Սուրդ է ես իքստոր հետ ինչ է հանդիպինք։ Վերևը չամփուկ այլ ենք ընդերից անցնում։ Շենքի մյուս կողմն է, պատի մյուս կողմն է, բայց It's a nice old pub. These beds have seen quite a Ադմիրալին bit of ինչ է use հանդիպինք, որ քուր Ադմիրալին կուզեինք։ Սպասնա շրջանցենք։ Hello, Ինչ Kogo. կսե։ I expect Martin will be joining us shortly. I hate to start your day with such a strange matter, but the servants heard something last night, moving through the storm drains beneath the building. Most likely a weeper, the poor bastard. There's no hope for them once the plague gets that far along. Nothing more than a shuffling corpse full of sickness and insects, if you ask me. I'd appreciate you investigating, just to be sure it's not a nosy guardsman that's getting too close. Here's a key to the hatches. I'd send a servant down there, but they'd die of fear on the spot, I'm afraid. Maybe Piero can concoct some sort of sleep poison for your crossbow if you want to go that route. Կատակոմբաները պետք է ստուգենք, ինչ որ բան է եղել այնտեղ, քսես ծառայողներին ուզեցա ուղարկել, ուղղակի իրանք վախենան գա։ Մտածի որ դու ավելի լավ կկատարես այդ առաջադրանքը։ Կատակոմբաներում ինչ որ մարդու են սպանել։ Մենք պետք է հասկանանք ինչ կկատարվի։ Ապահովության համար պետք է ստուգենք էլի։ Դիա ռունաները։ Հիվանդությունը ստեղաներել է հասա։ Չուման։ Понять, что происходит в катакомбах, оставить локальщика в катакомбах. Ага, договоримся, старая записка. Прошу прощения, но на следующей встрече меня не будет. И вообще я больше не приду. Произошедшее настолько противоестественно, что меня до сих пор тошнит, едва я это вспомнил. Результат нашей работы я оставлю здесь, но надеюсь, что крысы сожрут его до вашего возвращения. Прощайте. Ничего твой результат нашей работы. Ինչ աշխատանքի մասին էր սիգար, հիմնական առաջադրանք չէ, բայց ռունաները վերցնենք, տեսնենք ինչ նոր հնարավորություն կուտա ինքը մեզի։ Уровень вторая. Սիկրանք հզորցնենք, չէ։ Մենք ունենք 2, անհրաժեշտ է 3։ Բայց կրանք փոխարենը նոր բան վերցնենք, ինչ որ թե նոր ունակություն, избить времени. Уровень ненадолго замедляет ход времени. Ժամանակը կտանդաղցնել է այս ունակությունը, եթե ակտիվացնենք։ Нажмите, чтобы на короткий срок замедлить мир вокруг вас.
На армите еще раз, чтобы течение времени восстановилось. На втором уровне время полностью замирает, противники и охранные системы не замечают вас. Это какие уնակություններ իրականում։ Բերեք մի հատ փորձենք։ Իք ժամանակը կտանդաղցն էլի, այսինքն շատ մեզի պետք ու կա այն դեպքում, երբ որ ասենք ահավոր շատ թվով մարդիկ մեր ուղղությամբ կկարագեն։ Էներգիա պայս կտանի, էներգիան ահավոր շատ է։ Կարած է, որ էներգիա շատ կպահանջի։ Լավ, գնացինք առաջ։ Այսպես դեպքերում սիրտ է, ես առհասարակ կտնեմ, որ ինքը լավ բաների տևեր ցույց կտա իրականում։ Ադմիրալ խելոք, այդ առաջադրանքը կատարեցինք, տեսնենք ստեղ ինչով բան կա, չէ, ճանապարհը ստեղ փակ է, հաստատ չենք կրային կողմը հասնենք։ Երբ ադմիրալին հայնենք, որ երկու սրիգաներ ստեղ չգիտեմ ինչով էին զբաղված։ Պլակալշիկը որն էր, պլակալշիկը որն է ճիշտ ասած։ Պլակատչիկ չէ, պլակալշիկ, պլակից բառն է պլակալշիկ։ Չգիտեմ ճիշտ ասած ինչ իմաստը ինչը կթարգմանվի։ Ու ինչով բանալի ունենք, մոդներս օգտագործեցինք, հատ բացենք, շատ լավ։ Монета. Спискарань келлинг. You went down there in the sewers? I thought I heard a weeper in there earlier. You're probably the bravest man I've ever met. Overseer Martin has arrived. He's with Admiral Havelock now. They want to talk to you. Ձեզպես համարցակմար չէի տեսող կատակոմբաներն էր մտել, որովհետև առավոտյան ես ինչ-որ սարսափելի բաներ են ընդեղ նկատել։ Իրականում կատակոմբեն այդքան էլ սարսափելի չէր, քույր։ Corvo. I trust you remember Martin, an overseer before and perhaps again someday soon. Смотрите. I owe you thanks for my rescue. Ասիգեն բաններով փրկել ենք։ Because we've gotten what we've wanted from Campbell's journal. You've done it. We know where Emily Caldwin is being held. The Golden Cat, of all places. A bathhouse for aristocrats. Little better than a cursed brothel. But there's an unfortunate twist. It appears that Pendleton's own kinsmen stand in our way. The twins, Morgan and Custis. Not only are they controlling Emily, but they have the controlling parliamentary votes we so desperately need. Yes, the Pendletons have to die. But most importantly, Emily must be brought here safely so we can protect her until the Lord Regent and his entourage have been dealt with. Emily-ն դոր մոդեր, հա? Ասեն իրան պետք է սպանենք, որ Pendleton's waiting for Emily-ին you ետ at the բերենք։ dock. He's asked to brief you personally. I think it's best. Ակս առաջադրանքը այդ մարդը կբացատրի։ Ուստրանի սիլիզնեցով Pendleton։ Ես ինչքան առաջադրանք ստացանք։ Մեր առաջադրանքները вообще-то ուր դեր սկուդարով ցել Սիգեմիլի որոնումներն է устранить Пендлтонов. Лоялисты считают, что Эмили держат в золотой кочке барышни аристократы и братья-близнецы Пендлтон, երկվորյակներին. Это старшие братья лорда Пендлтона, который презирает их, они всецело верны лорду-регенту. Найдите Эмили в золотой качке и устраните лордов Кастиса и Моргана Пендлтона. God love. Nothing. Сигинчеш. Սիգելով պահենք, քարտեզը չխանգարե մեզի, կանք էդ առաջադրանք են Պենդլտոններին սպանենք։ A moment, if I may. Ինչ է ուստա։ Corvo,
I've asked to speak to you myself. You see, I'm sending you to kill my older brothers, Morgan and Custis. They're horrible men. It's true, as you may have heard, cruel beyond words. Further, my brothers are close allies to the Lord Regent, and as long as they are in Parliament, we cannot gather the votes we'll need to stop the Lord Regent from further consolidating his power. These days, they're best known for exploiting their favor with him to cheat others out of their wealth. Let's just say that not every family evicted and quarantined for having the plague actually has the plague. I warned my brothers in every way I could. I really did. But they never did listen to me. They'll be at the Golden Cat tonight at their usual revels. They'll be protected by the City Watch, so it'll be dangerous. Now go. Please do it before I change my mind. Գնաց եք կատարեք այդ առաջադրանքը քանի ես չեմ փոշմնե, որովհետև ես եմ ուղարկել իմ աղբերների սպանելու, ճանաչեմ գե իրանց, գիտեմ որ իրանք շատ վտանգավոր են, պես որ զգուշ կենես։ Պատրաստ ենք, ուստա ջան։ Գնացինք, հա։ Վինի կվարտալ I'll get you as close as I can to the Golden Cat, Corvo. You'll have to go the rest of the way on your own. The entrance is near Holker Square. The main thing is to make sure that little girl, Emily, gets back all safe and sure. Ամենակարևորը որ Էմիլին ողջարող վերադառնա մեր մոտ. Slackjaw might have some ideas on helping you get inside the cat, if he don't kill you. This here's his territory. He and his Bottle Street gang hole up at the old Dunwall whiskey factory. They sell the elixir that folks use to fight off the plague. I'll lay low, but keep an eye out for you and the little lady you bring him back. Good luck to you. I know Emily must mean a lot to you. Be careful going up. Իրականում բարդ առաջադրանք մեզ կսպասվի, քանի որ երկվորյակները ահագին կարևոր անձիկ են խաղի մեջ, հետևաբար հսկողությունը իրանց նկատմամբ շատ բարձր է ու մեզի պահակայինները կսպասեն։ Лоялисты полагают, что братья Пендлтон держат Эмили в золотой кашке. Эти ничтожные создания – старшие братья лорда Пендлтона. Они близнецы и оба состоят на службе у лорда-регента. Вы должны спасти Эмили и избавиться от лордов Кастиса и Моргана Пендлтонов. Street, Corvo. A river hand I know pulled up alongside me last night and said there's one of those watchtowers on Clavering now. I guess you getting rid of Campbell shook up the Lord Regent. Նախորդ սպանությունն որ մենք կատարել ենք դորից անհանգստացած ինչ որ թազա համակարգեր են դրել քաղաքում։ Ինչ կատարվավ։ Մեր նավաստին հենց դիք կզգուշացներ որ զգուշ կենից այդ համակարգերից։ Своими деяниями вы меняете облик города. Чем больше людей вы убьете, тем больше появится крыс и плакальщиков. Тем хуже будут относиться к вам союзники, и тем мрачнее выйдет финал. Քսանիշկան շատ մարդ սպանեք, կտկան արնետներն ու այդ պլակաչիկները, սարիգա էլ իսպեսած, քաղաքում շատ կա հայնվին ու կախված է դա ամենից խաղի եզրափակիչ հատվածը կարող է ավելի մռայլ լինել։ Դե մենք հիմնականում կփորձենք կմբեսնա փորձենք որ շատ մարդ չսպանենք։ Եթե խաղի վրա ինքը ազդեցություն կթողնա այդ առումով, բնականաբար կփորձենք խուսափել սպանություններից։ Ցերեգով ենք, այն անգամ գիշերով ենք եկել, ես կյատեն զբաղված է։ Վինակուրնյա տանոլա։ Անունները բարդ է բացից։ Anyone with information pertaining to the death of Սարնետներից զգուշ է պետք է եղնել։
is to report to the City Watch for immediate questioning. Ուստատու։ In this time of spiritual crisis. Չես բանը, չէ։ Slackjaw. What kind of name is that anyway? Սրանք ինչ որ անցորդներ են։ You're just the man I was looking for. Slackjaw's wanting to talk to you. Oh. Oh. Շփինջը պետք է։ Տարեք համի կուկամ։ Ես տանք սոնք հավաքենք, սոնք շատ։ Սիկով ես։ Սով ես ծով։ Սույս սով ես սիկ։ Չիրեմ ով ես, բայց վաղճան վար։ Ինչ հարցակվաղ վարեկներս, լավ է ուժամ։ Ահավոր տաբեր են սոնք էլի հաստորեն։ Կյանք չունենք։ Կյանք չունենք։ Боеприпас. Zենք տանենք։ Զգուշ պետք է ելնենք ստեղ, հանգարտ չմեռնենք։ Սոնքը պետք է ադեկն էին էլի։ Դու մի հատ տեղ տվեք։ Սաղ են սպանեցին է։ Պես բան է կար, հա։ Ստեղ էլի կարան հայտնվի դոնցից։ Խոշիլ։ Ինչ եղելինք ընդեղ։ Կարան դեղ հայտնվի։ Չունենք մեռնենք հանգարց։ Սա խեչ։ Սոնք ով են։ Դժվար սոնք մեր վրա հարձակվեն, բայց զգուշ պետք է եղնենք։ Նացիկ է բաներից են, կաշել կսեին ինչ էին, պլակալշիկ, սոնք էտ բաներն են էլի, վարակվածներն են, կարևոր հեշվան շուներ, մոդ է, где-то рядом есть руна, շատ լավ, դա որ մարել հասանք ստեղ, Pistolet. Ul. Մեկ չեմ ինչ-որ բարձրին կակ կյանքերները։ Мили Даниэл, мне предложили место геолога в торговой компании «Горизонт» в Серконосе. Вскоре мы отправляемся в первую экспедицию куда-то на юг от Карнаки. Прошу, не затягиваясь с отъездом, поговаривают, что въезд из города могут закрыть. Жди меня в Карнаке. С любовью, Элисон. Ցավոք սրտի Էլիսոնը արդեն
you seen it? Ողջերի աշխարհում չէ։ Beautiful dark eyes. Ով կա I ստեղ just այդ want to tell անկավոր him չէ։ I'm doing my Սով part. էսի։ Yes, Granny Rags is doing her part. Tell him, won't you? If you see him. Ում է խոսա։ They are burning whales. Stop fussing with my collar, Mama. The dance is starting soon. Մորքու ջան սորմար է Is my եկես։ hair smooth enough? Սիրին չէ դու You լան, should be սիրին դի։ there. Ինչո՞։ Ահա։ Can't be. Dearie, is that you? No, no, no. You're dead, dead, dead. Есть книга старая ветошь. Экстра духовный бальзам. Сесть. Ага. Отрывки из записок известного еретика, конфискованных незадолго до казни автора. Для многих чужой лишь детская страшилка. Когда я был юн, мы с матушкой много странствовали, перебираясь из одного городка в другой. Мы неделями жили в лесу, и всегда нас преследовали проклятия смотрителей. По ночам мама пересказывала свои сны. Ей снилось безлюдное место, где она слышала шепот чужого. После каждого такого сна ее силы росли, и со временем она обрела способность смотреть глазами мотыльков и на расстоянии отпирать запоры дверей и окон. Я найду это безлюдное место и получу ключ к бездне. Со временем я проникну в эту тайну, и он придет ко мне, как приходил к ней. Считайте меня еретиком, бросьте в холодное подземелье, терзайте мою плоть и судите как изменника. Сожгите мое тело дотла, но я продолжу искать землю, о которой говорила моя мать. Это смысл моей жизни. Սա ասպես նա հոդվածների մեջ է չուժոյի մասին ինչ որ ակնարկներ կա, այս չուժոյը երևի խաղի այդ բաներից մեկն է, էլի նեգատիվ կողմերից մեկն է, որ սա երևի թե իրանք ծառեն։ Ստեղից ինչ դուրս գանք։ Բանալի է հարկավոր, բայց կյանք չունենք է։ Կարող է ասենք մեր մոտ ինչ-որ պես նա կա, պիտի մենք անձամբ օգտագործենք։ Боеприпас. Улучшение. Странная фигурка рыбы. Позволяет носить на один костяный амулет больше. Ամուլետները ստեղ չէ։ Ստեղ է, բայց լավ չենք կարող օգտագործել իրավ, որովհետև 6-ից 6 է տվել։ Орогонера. Странная фигурка рыбы. Позволяет носить на один костяный амулет больше. Боеприпас. Устройство. Паналинерные. Ресурс. Монтажный инструмент. Позволяет изменять электрические схемы и обманывать системы защиты. Монет. Духовный бальзам перо. Ասիկ էներգետիկան է, էլի, մանան է, մանա կոչված է, դա էներգիան բարձրացան է, ուրեմն կյանք չունենք, все-таки մեր մոտ։ I've got some seed for you. Էլինք վերև լավ։ Հերուլա։ Հերու, յանիկ, կյանք ունենք, դու է հարցակբար վարեքները սուստա։
դուրս ցեներ կհանես։ Սուրան է։ Սա պահակայիններն են զգուշ պետք է լինենք իրանցից։ Հատկապես որ կյանք չունենք մեր մոտ։ Սպիտակարնետներին կարան կուտենք իմիջայլոց, բայց չնկատեցի կյանք կլծեր, թե չէ։ Բարդ է կյանքերներս։ Սոնցից գուշ։ Золотая кошка, винокурная. Երեք երթանք էդ վինակուրնայան։ Որով է ինչ-որ։ Օգտակար բանը մեր գուս կդնենք էլի։ Ցելերները տրավի։ Բանկա։ Ահա, քիչիկում կյանք լացեց։ Կյանքերներս բարձրացրին փոքրը։ Դուրսոնք սաղ տուլը։ Ինչ է։ Вот оно, клянусь глазами чужого, я уже которую ночь маюсь от жара. А все из-за чертовых хулиганов с Поттер-стрит. Они тогда крепко на меня насели. И я не успел добраться до запасов эликсира. Я же просто хотел жить спокойно, держать лавочку, как-нибудь переждать чуму. Тануол был чудесным местом, но потом все покатилось в бездну. Смерть императрицы, чума, новые законы лорда-регента. Если вы найдете эту записку, возможно, вам повезло больше, чем мне. А если это читают Следчев и другие кретины с Болт-стрит, желаю, чтобы городская стража выпустила вам 7 кишки. Շուտով ախպեր ջան, շուտով ցանկությունդ կկատարվի։ Երկվորյակների մասը ներկայացած։ Եթե չեմ սխալվի։ Սա քաղաքից փախել են, էլի ով է չի փախել կամ վարակվել են կամ է։ Ես ինչ են եկել։ Գնացինք լավ։ Бинокурная дамола. Бандит. Don't make me take that away from you. Ալախան, կստացի։ Следчев. Սպիտակարնետ է, տեսնենք։ Չէ, կյանք չի լացենք, մանան կա ակտիվացն է։ Ուշտիշ չէ ուստադու։ Ոյքու։ Բանալի է պետք։ Չենք կարա ասնեն կոմը։ Ասով չկրնացանք բացենք։ Slackjaw be waiting for you. Ինչ է։ Ահա։ Целебный эликсир. Восстанавливает здоровье. Используйте меню быстрого выбора или горячие клавиши, чтобы выпить. Ինչ ախսիլ ես օգտագործում մի։ Горячие клавиши, այսինքն դրա չէ հասկացա։
Управление, клавиатура. Зелье здоровья. Эрны, га? Хоп, ангист. Easy. You just need a bit. Ain't you heard? Slackjaw keeps the good stuff for himself. Rest of us get 1 part elixir, 3 parts water down. Oh, that's just to make the swallow. Well, I ain't taking no chances on getting a play. Drink till you drop. Slackjaw. Դուր կա վերևը, հա? Գործենք այդպես է շտալ, ոչ։ Slackjaw. My men were right. You do look like a man out for murder. Way I figure it, there ain't nobody worth killing around here except those 2 Pendletons over at the Golden Cat. I'm right, ain't I? See, Slackjaw knows. Them boys are twins. Rich, mean, and weird. Worse than most of their ilk. They've been laying low there a while, not sure why. There's a lot of security at the Golden Cat tonight, though. Special guests and the like. But you're gonna walk in there dressed like that and kill the Pendleton brothers? Maybe I got a better way to take care of them, too. If you're doing something for me first, understand? Someone, I don't know who, is killing my men, taking my territory, stealing my goods. Might be a fellow named of Galvani. I sent my best man to investigate, but he went missing and... well, now I need someone to find what happened to him. Go to this Galvani's place. He lives nearby off Clavering Boulevard. You do that for me and I'll get your better way into the Golden Cat. Շատ լավ, ուրեմն առաջադրանք ստացանք, որ մենք եկել ենք այդ երկվորյակներին սպանելու համար, կսե ես օրենվեսնավոր է, որ իրանց մոտ լիքը հյուրեր կա, հետևաբար պահակայինները շատ են էլի սովորականից, որամ քեզ է օգնեմ այդ հարցում, որ ավելի աննկատ անցնես այդ տարածքը, բայց փոխարենը դու պետք է ինձ օգնես, որովհետև ինչ որ իմ մարդկանց կսպանեն ու կանհետանա իմ ունեցվածքից որոշ բաներ ու ես իմ լավագույն տղերքից մեկից ասած ուղարկել եմ պարզաբանելու, բայց ինքը անհետացել է, պարզը սաղ ինչ է վերադարձի իմ մոտս իրար կօգնենք Руководство по работе приладить пустую склянку к крану, повернуть вентиль, забрать полную склянку. Повторюсь, пока дистиллятор не опустеет. Ой, чартинг. Էսիշ կկարտաս ուստ։ Գնացինք սոր առաջադրանքը ենք, որ կանք մենինք երկվորյակների մոտ։ Եկել ենք ստիք տեսնենք, կարանք վերցնենք։ Ասիլանի գերա Ավետ եկում սոր առաջադրանքը ինչ էր, ու դեղցուս կուրա Անիգե Устранить близнецов Пропавший Кроули Войти в контору доктора Кальвани Винных квартал, абриертанк.
этого торговца картинами Бантинга хороший вкус. Если в Даунуоле у кого и остались ценные вещи, то только у него. Обещаю, тот, кто откроет его сейф, получит 2 доли. Հետագայի հարցեր։ Վիննիշ կվարտալ։ Вы входите на враждебную территорию. Золотая кошка. Չաս կծանոր առաջադրանքը որ մեկն էր։ Սիր։ Կանտորը դոկտոր Գալվանի։ Սեցի ուշ էինք։ Թարանք։ Օ, տեսան, հա։ Այ, ուեք։ Լավ ունակություն էր, բայց Всё. Ովքեր։ Օ, հորնետները կերան։ Ստեղելի պդի, մեկը մե պդի էնի, ուր անես։ I know you're here somewhere, skunk. Թարարցը։ Attention Dunwall citizens. Отрывок изданной Дачуми книги, в которой описываются товары Дануола. Нет в империи более известного напитка, чем виски Старый Дануол. Это виски не только отличается отменным вкусом, но и является важнейшим традиционным напитком всех слоев населения. У капитанов, пресекающих Великий океан, обязательно припрятана в каюте бутылочка этого славного виски. Лучшие заведения держат обязательный запас этого напитка, и даже фермер Гристоля непременно покупает старый Дануоль, чтобы отпраздновать рождение здорового ребенка. Хомячки масны. Харди хомячки, которые предпочитают изысканные напитки вроде бренди Кинг-стрит или марлийских вин, но продажи старого Дануола в течение первых лет правления императрицы Джессамины Каллуин продолжают расти. Нет сомнений, так будет и впредь. Выдержано и разлито в винном квартале. Виски Старый Дануол, лучшие виски на свете. Шабла. Կարել էր փորձել պետք ինուց։ Կանտորը դոկտոր Գալվանի։ Осведомитель Слэкджоба. Դեր, հա։ Փորձենք զգուշ եղնենք։ Վայ։ Գարիշները ստեղ կերան մեզի։
Չէր մի առնի։ Հանգիստ էլ է։ Սպիտակներին կարամ ուդեմ ես։ Սպիտակներին կարամ կերան կնոն թեռան, հա։ Կոնգի մեջը։ Մեզ պետք է վերև բարձրանանք։ Երրորդ հարկ։ What do you think? I think he's dead, right? I know that. I mean, do we have suspects? Suspects? What? Suspects? We ain't gonna waste time solving who killed him. Personally, I'd buy who did it a drink. But what are you gonna put on your report? I'm gonna say we found one of Slackjaw's men inside, all dead and bloody, and that you are a stinking idiot. Սպանել են, հա։ Slackjaw-ի մարդին վարդին վայտեմ սպանել էին։ Կյադեն ինչ-որ տեղ կուկա։ Մյուսն ուրա։ Աննեգատ, ընդիշ։ Սիգեր, հա։ Կյադեն տեսնս։ Someone's down. I know you're here. I need more The men. doom of Hades has come to the city. Всё. Ոնցով եմ ստեղ մարդմուշ չի գայել, դեռներ կարելի է փագել ամենայն դեպս։ Այս ինչ է, էմբրիոն կրիսի։ Այս ինչ է, շուտ չաղացանք։ Արնետի էմբրիոն էր, հա։ Ահա։ Ռումա։ Սի բանն էր, հա։ Задание обновлено. Искать улики возле трупов крови. Скедор Мартинер, Slackjaw Веринчер. Оп. Опа. Отрывок из цикла бесед. Новая запись. Հետևեք картон коша. Новая запись в дневнике. Ինչով ստեղ ես հայտնավիմ։ Ահա։ Կախնի դուր կար։ Լավ։ Էդի եկ բանը հետո ես կկարտամ։ Ավելի հասկանալի են էլ ունձի համար, ինձի հետաքրքիր էլի պես նա բաները։ Չանք ներքև։ Երթանք սանք ոշեմ կմարտուց սպանել եմ սիգե աբացույցները։
Առանքստից Hey, wait a bit. What just occurred to me? How come it's always me who pay for the whiskey? Երկու հատ բանալի վերցրեցինք լտեսնք բաց է այս տուրը Չի բաց է Սլիքջովը ստեղ էր Вот последние слова Кроули. What's this? Information from my missing guy. Let's have a listen. Slackjaw, it's me, Crowley. I'm making this in case I don't make it back. He was right. There is someone once you dead. Wants to take over the distillery and the whole Bottle Street gang. And you'll never believe who it is. That's why it's taking me so long. I wanted to be sure. What's that? Ah! No! No! Ah! So Crowley's dead. Too bad. He was one of my best men. Still, you and me had a deal, and Slackjaw never goes back on a deal. Take this key. It ain't for the Golden Cat, no. This key's for the captain's chair. A hotel abandoned since the plague gutted this part of town. Take the stairs to the top. You can use the roof to get into the Golden Cat rubber. See that? Slackjaw keeps a bargain. Just as good as the men who run the city. Maybe a little better. You think about that. Now maybe we can help each other out again. I could get rid of the Pendletons for you. Quiet-like and without killing them. But you gotta do something for me in return. Любопытно, расскажи, что ты задумал. Лап, переокна кез, войчич. The cat's having a big reopening tonight. Lot of money clients. Including an arts dealer named Bunting. He's got particular tastes, or so I've been told by some of the ladies. Got some pretty fancy stuff locked away at his place. And the only thing preventing me from nabbing all that loot is the combination to his safe. Good. Of course, the Pendletons have been camped out there for months too, not sure why. So that means a lot of the City Watch and other soldier types. Bring me that combination, my masked friend, and then I take care of the Pendleton brothers. Just like that. You ain't never even gonna touch them. And I promise, I won't kill them, and no one will ever see them again. Now if that ain't a deal, Slackjaw don't know what is. Լավ, անցանք մեր գլխավոր առաջադրանքին արդեն։ Безубийств. Մեզ իսի կետակշկր ես պային։ Բայց մեր վարյանը։ Երտանք լավ ես առաջադրանքը ենենք։ Ընտասկում կարող է սիգե ենենք։ Իրանից նոր առաջադրանք ստացանք, որ ինչ-որ սեյվ կա, սեյվի կոդն է պետք Գրանք վերենք իրանք, ինքը փոխարենը մեզի այլ հարցում կօգնել էլի Աներ խոսքը պահեց, սպեսած Փորձենք օգնել Բայց համի գլխավորը մեր արդեն առաջադրանքն է, որ ինչի համար եկե հասել էինք ստեղ Տվածդ բանալին կարող է այս դուրը բացել ուստա Չէ Bottle Street
Հատել կապիտանսկի մոստիկ։ Մենք ստեյս պետք է մուտք գործենք այդ ամրոցը ինչ է։ Բանալինով տվեց։ Slack job. Attention, Dunwall citizens. Anyone with information pertaining to the death of High Overseer Thaddeus Campbell is to report to the City Watch for immediate questioning. Most լավ է շատ որ եմ, բայց ինչ կարելի է անցնել։ Լավ է շատ որ եմ ու լավ է հսկողություն է ստեղ։ Attention, citizens of Dunwall. Regent has ordered strict whale oil rationing in this area. Failure to comply will result in immediate arrest. I know you're here somewhere, scum. I know you're here. Hold on. Someone's down. Skjadel. Oh, I'll find you. O, perzava pampushnerisi. Kancerim kadar. Nasıl koşan? Ովքեր լցենք ապահովության համար։ Всё։ Դա վելի օրինակություններ կա։ Երկու հատ է աղեր վերցրինք։ Մի հարց թե ընդեղ մենք ինչը հայտնվենք։ Ինչը անցնենք են կողմը։ Ծարեցի մեկից վարապ դարին տեսնք ուդից պետք դա խաղը ես չի պահպանված տևից ուդից չու մեկից վարապ դարին բայց Attention, Dunwall citizens. Anyone with information related to the death of High Overseer Thaddeus Campbell. Հատել կապիտանսկի մոստիկ։ Բերեքսպես ներտանք լա։ They'll do what Granny says. I hear them laughing, but then they'll see what I can do. Ինչ դուր է։ Okay, բնականաբար։ No, don't take anything else. I did what you said. It's just they wouldn't listen. Give me one more chance, won't you, darling? Let me put myself. Չամպաչունին կանցնելու է փաստորեն։ Իդ վարակվածներն են։ Ինչ դուր է։ Filthy mudlark. Let a tramp like you get elixir. We've been on half rations for a week. I ain't the plague.
Thank you, sir. You saved Եսը պետք է սեկարանք չստանենք սենք, բայց դեք որ փրկեցինք մարդուն ավելի լավ։ Again? Ինչ է։ Wait, take this. It's the backdoor service key to Bunting's house, the art dealer on the main street. I used to work for him, you know, before the plague. He's let all his servants go, but he's still there. Գետնագարիչի տունը էլի ում տունը պետք է մտնենք ինչ որ կոդ կար վերցնելու։ Has left, but it's all I have to offer you. Please take it. Safe. Uh-oh. Служенка торговца картинами дала вам ключ от черного хода. В доме торговца могут быть очень ценные вещи. Как раз պանիծանտե եկան առաջադրանք կատարեցինք էլի։ There's bush breathing. The Lord Regent has ordered strict whale oil rationing in this area. Շատ որ ենք, բայց պիտի հասցնենք սպանենք։ Ոայ քու ինչ չի տեսեք։ Գալուխներս ցածած կերտենք։ Again. Ալե, անեք։ Շատ բան չկործենք։ Ուրան է։ Ասի հնարավորինս թակ ունենենք էլի։ Կոնգին։ Այ։ Այ։ Եկեմ մեզ ինչ-որ կկարագեր։ Այս շկեն են այման։ Առանք ստուց։ Հասցրեցինք։ Բարդ էր, բայց հասցրեցինք։ Attention Dunwall citizens. Due to criminal activity near Holder's Phew. the area is now under lockdown. Watchtowers and support patrols have been deployed. Ստեղ պետք Any մեզ մեննել։ suspicious person will be assumed hostile with Բացեցինք, malicious ահա։ intent. Գետնագարչի տունն է էլի։ Տենենք որ տեսնենք ինչ ծծկու դա։ Կարող վերցնեմ։ Мягкие касания. Улыбка фортуны. Կարամ փոխարինեմ, բայց դե անհրաժեշտություն չեմ տեսնի вообще։ Օ, դավեր մեր վրա չեք հարցակել։ Ինչը չեմ հարցակել։ Ապա ստիվել է դուք սպիդակ։
Все. Золотую кошку. Свой стиль игры выбора. В следующей зоне есть множество обходных путей и лазеек, позволяющих выполнить задания разными способами. Ищите выступы, на которые можно залезть. Обращайте внимание на крыс, норис, токи и укромные места. Շատ լավ, ստեղ արդեն իմպրովիզացիա բդենենք, բայց դիք թողանք արդեն հաջորդ մասում, եւ ոչ չանց սկանով վերջացնենք, որ երկաշերանի խաղը ու հետաքրքիր է դիտալիա։ Թողեք մեկնաբանություններ, գրանցեք ալիքին, իսկ մենք կհանդիպենք արդեն հաջորդ մասում, հաջողություն բոլորին։